Pare rëjnë këtë vjena kanë valës. Ta vjallënere shatë uzhëgën në arinej, arra që para punkis më janë kamit tërcire le motë. Arra në zvahë kënalu, pa dërshke kënë kanëm. Shnëp? Uzmë si shnëp? Kiankum kablup ne diyor ki nasıl çıkar? Yani tekrar biz gazelen. Ben ak bemu ben el aselen şarj ve stemitte tamamdır çünkü nes. Arka dizler kerpar pet kaleni. Ranger. Bolor karoganı mı mutne liyeşem karo. Mutne let kerpari mes. Ancak kiankum eliyle bir karoga çıktım. Sen nazir vezir ne etmek ne veriyor svoçes. Kam palatakan yerarşist demek, bas voç takıyor aslan. Կարևորը բմբուլները տեղում են, ընտրեմ այստեղ, որ փորձեի ժամանակ բմբուլներ էր սաղ այսպես, այսօր լավ էր, կլեյով կպցրել ենք, Սերգեյ։ Դեք, երբ որ խոսում էիք, ենքան հետարքիր անձնավորություն էիք տվում ինձ, և համոզված եմ, որ այդպես էլ կակ, բայց ես պար ուղակի ձեր պարը չի, ես զգում եմ, որ դիսկանֆորտ եք զգում պարելուց, ու երևի թե եթե մի ուրիշ պար լիներ, ավելի հետարքիր կլնեք և կդրսևորվեք այնպիսի, ինչպիսի, որ կակ, իսկ սա չստացվեց։ Հա, նայն։ Իա, մի հատ էլ ացենք, ծապ տվեք, մա արդել բանացեք, բայց եք ինչ ինչ ենք, որ վատա։ Չստացվեց։ Մենք համաձայն չենք, չէ, որ չստացվեց։ Լավ, հո, նայն եմ, նաև արդվեք ընտրեմ։ Ես ինչպես միշտ համաձայն չեմ Սերգեյ Դանելյանի հետ, շատ գեղեցիկ վալս էր, վերական վալս հեշտ չէ պարել, Նարին են կարողացավ մեկ երաժշտության մեջ մի քանի վերելքներով վարժություններ ներկայացնել, շատ երաժշտական, թեթև, հանգիստ, և դուք շատ ներդաշնակ զույք եք ինձ թվում, ուղղակի ինձ ձեր զգեստը խանգարեց։ Ոտերը չէ հետես։ Չէ, ոտքեր հետ չկապ Շովի է, չէ, Սերգեյ հասկացա։ Այո, շովի համար գեղեցիկ բալս էր, առաջին անգամ էր պարում Նարին են, եկեք ողջուն ենք, ծափարենք և ասենք բրավո։ Բրավո Նարին ջան, բրավո։ Եվ որ խնդրեմ,
Ես ուզում եմ շնորհավորել Կարենին նույնպես գեղեցիկ դեմադրության համար։ Շատ գեղեցիկ պարեր, ես նույնպես համաձայն չեմ Սերգեյի հետ, շատ գեղեցիկ պարեցիր, պարը հարուստ էր թե պահումներով, թե հիմնական քայլերով, և շատ դիտարժան էր, շնորհավորում եմ։ Ծաղիկը ինչու չնվիրեցիր Կարեն Նարինեին։ Կարեն։ Կարացա։ Ժիլետով նվիրեիր։ Նվիրել ես այսօր։ Լավ, սեր ջենտլմեն, զգում եք պարանդեսում ինչա կատարվում։ Ծաղիկ, վերաբերմունք, ուշադրություն, վալս։ Չէ շարժում է վալսի հետ հեչ կապ չուներ, չէ՞ նանեջան։ Չէ՞։ Բաներ, եսը շարեցի, Սերգե ասա։ Վալսի հետ ոչ մի կապ չունի։ Էլի սկսեց իրեն մարդիկ քո հետ համաձայն չէ։ Լսի մասնագետները քո հետ համաձայն չէ։ Ընդհանրապես քո հետ ոչ մի համաձայն չէ։ Իշրի Լանկայում համաձայն ես։ Չայլամ թե համաձայն չէ։ Ճիշտ է, դա էլ կա։ Ծափանիկ մանտրաժից դուրս գա։ Այսքան։ Նայնե ջան, ո՞նց ես։ Լավ, հիմա մասնագետները ասեցին, Սերգե ոչ մասնագետ ասեց, իսկ դու ինքդ գոհ ես։ Չէ, իհարկե չէ, աշխատելու տեղ դեռ շատ կա ու միշտ կա, բայց ամեն դեպքում պարապելենք, փորձել եմ գոնե, չգիտեմ, կիսով չափ ներկայացնել են ամենը, ինչ-որ կարեն ինձ սովորացրել է, որովհետև 100%-ով դեռ աշխատում եմ ներկայացնել։ Ինձ հետ համաձայն է նա փաստորեն, այո։ Ու շնորհակալ եմ բոլոր կարծիքների համար, ես լսում ու գնահատում եմ բոլոր տեսակի կարծիքները։ Տեսար, դաստիրակված։ Այո, այո։ Եթերից հետո կասիք ես, Սերգե, ինչ-որ պետք է։ Նայն է, լսել եմ, որ պատուհանից, հա, եղելա թռել ես, եղելա տենց բան է, հույթ։ Դուք որ տեղից գիտի։ Դե հիմա, ֆեբեր աշխատում։ Լսի, իսկ տենց բան եղելա, որ հարկներ, յոթ։ Երկրորդ։ Հա, երկրորդ, յոթ, պա։ Նայն է, իսկ ինչ էր, այսինքն այս գժոտ բաներ ունես, հետ արքիրա։ Չէ լուրջ, ի՞նչ էր պատճառը, ունակ հետ արքիրա։ Բանալին էինք մոռացել դրան վրա, ու դուրը փակ էր մնացել։ Երկու անգամ մոռացել էիք։ Երկու անգամ արդեն խասյատը անգնել է, չէ։ Երկրորդ այդ մի անգամը բանալին էր, ցատկեցի պատվանից, որ վերցնեմ։ Նան ինձ թարապես թվում է, որ դե տենց ոչ օրդինար անձնավորություն ես, տենց գժոտ բաներ անում ես, ինձ թվում, հա։ Մեկ-մեկ։ Չէ։ Մեկ-մեկ։ Ինչ ամենայն գժությունը, որ արել ես, ինչ ես արել, որ տենց հա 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 հա։ Պատվանից թռա և կախվեցի, և շրջած գեստս մնաց կախված ու… Բակում մարդիկ կային։ Գիշեր էր, բարեբախտաբար։ Գիշեր էր, նաև ասեմ, որ նայն են շատ ասիրում շարֆեր, մնաք Սերգեյ զզվում ա շարֆեր, չիշտա դու շարֆեր շատ ես սիրում, չէ։ Այո։ Քանյած շարֆ ունի նայն են իր պահարանում, շատ։ Քուրիկս գործում ա, ես գործում եմ, մաման գործում ա… Հա ձրիան ստում, բան չեք առնում, առանձնապես չեք առնում, գործում եք ու պրծ։ Եվ նվերներ եմ ստանում։ Հա։ Իսկ նվեր տալիս ես։ Իհարկե։ Հա։ Այո։ Չէր աղջիկա, բարի մարդ ա, բա չէ Սերգեյ նման։ Ճանապարհում ենք Նայնե և Կարեն։ Նարինե և Կարեն, շնորհավորում եմ ձեզ, ինչպես ես։ Շատ լավ, բումբուլը մնաց մատքերիս տակ։ Տրամադրությունը։ Շատ բարձր։ Շատ բարձր։ Նարին է, ասացիր, որ դու չես տեսնում քեզ թագուհի, ամեն ինչ բացի թագուհուց, ինչու։ Չեմ երազել, չեմ պատկերացել։ Տղաներ Նարին են թագուհի է, թե ոչ։ Վայ մի հատ ծափերով։ Ահա, լավ, իսկ պարը, պարոն Դանիելյանի հետ համաձայնես որքանով, պարը քո մասին չէր, քեզ դուր չեկավ, ինչու, դու այնտեղ քեզ զգացիր, թե ոչ, պարոն Դանիելյանը ասաց, ահա Նարինեն իմ հետ համաձայն է, բայց… Ես ուղղակի երբեք չեմ պարել վալս, անսովոր էր ուղղակի։ Ինչ ոճի պարեր ես սիրում։ Շատ տարբեր, contemporary եմ շատ սիրում, բայց շատ բարդ պար։ Contemporary-ն իմ ուղղությամբ է, խնդրում եմ, և… Բոլոր պարերն էլ սիրում եմ, երբ որ լավ են պարում։ Լավ, ինչ սպասի քեզնից պարահանդեսի հերոստատիտողը, քանի որ դու անկանխատեսելի ես և շատ յուրօրինակ քո տեսակով, ինչ սպասենք մենք քեզնից։ Տարբեր պարեր, տարբեր կերպարներ, ըստ պարի։ Նաև, ահա, վերջապես մենք տեսանք այդ ծաղիկը, որը նվիրեց Նարինեին, շնորհակալություն ձեզ, հաջողություն եմ մաղթում, և հարգելի ժյուրի ուշադրությամբ լսում ենք ձեզ, խնդրեմ։ Գևորգ 5 Վարդուհի 4 Սերգեյ 4 Շնորհավորում եմ ձեզ և հաջող